Կառավարությունը մերժել է լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի նախագահ պատգամավոր Էդմոն Մարուկյանի միջնորդությունը Վանաձորի ավականու լիազորությունները բաղաժամկետ դադարեցնելու վերաբերյալ։ Մերժման մեջ նշված է, որ տեղական ինքնակառավարման մասին օրենքի 62-րդ հոդվածի առաջին մասի համաձայն ավականու հերթական նստաշրջանները գումարվելու է փետրվարի 2-րդ երեքշաբթի օրվանից մինչև հունիսի վերջին չորեքշաբթին և սեպտեմբերի 2-րդ երեքշաբթի օրվանից մինչև դեկտեմբերի վերջին չորեքշաբթին։ Հիշեցնենք, որ Վանաձորում 2016 թվականի հոկտեմբերի 2-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում իշխող հանրապետական կուսակցության թեկնածու և նրան սատարող Հոյիդան միասին ստացել էին 15 մանդատ, իսկ Լուսավոր Հայաստան, Հայկական Վերածնունդ և Բարգավաճ Հայաստան կուսակցությունները միասին 18 մանդատ։ Չնայած վերջին 3-ը համաձայնել էին աջակցել Լուսավոր Հայաստանի թեկնածու Քրիստ Մարուկյանին, այդուհանդերձ ավականու հոկտեմբերի 10-ին կայացած առաջին նիստի փակ գաղտնի քվեարկությամբ քաղաքապետ ընտրվեց հանրապետական թեկնածու Մամիկոն Ասլանյանը։ Մենք այս պահին ուղիղ կապ ենք հաստատել Քրիստ Մարուկյանի հետ Skype-ի միջոցով։ Բարև ձեզ, պարոն Մարուկյան, դուք ուղիղ եթերում եք, լսում եք մեզ։ Այո, լսում եմ, բարև ձեզ։ Պարոն Մարուկյան, փաստորեն դուք արդեն ստացել եք կառավարության այս որոշումը, տեղյակ եք որոշումից թերևս և ձեր անելիքները պատրաստվում եք արդյոք ի վերջո մասնակցել ավականու նիստին։ Պատասխանը ստացել ենք երկուշաբթի օրը, բայց դրա մասին մամուլում հրապարակումներ եղան, մասնավորապես Civilnet-ին հարցազրույց էին տվել նախարարությունից, արդեն բացահայտելով նամակի բովանդակություն, բայց մենք փաստացի նամակը չենք ստացել, ուզում էինք հասկանանք նամակի բովանդակությունը մանրամասնորեն և ստացել մեր ասելիքը կամ մեր հետագա անելիքները պլանավորենք։ Իրականում ստացված նամակի պատասխանը իր մեջ պարունակում է զուտ տեխնիկական պատասխան, այսինքն այն ինչը որ ենթադրելի էր, թե օրենքի որ կետի վրա են հղում անելու, և այդպիսով վարչապետը պատասխաննելու այդ պատասխանատվությունը, ասենք, դրել էր տարածքային կառավարման նախարարության վրա։ Եվ տարածքային կառավարման նախարարությունը պատասխանել է ընդամենը տեխնիկական մասով, որ այ սահմանված նստաշրջանի ընթացքում մեկ նիստ տեղի ունեցել և դրանից հետո 3 ամսվա ժամկետը չի լրացել և այլն և այլն։ Բայց խնդիրը տրամաբանության մեջ էր և եթե մեր գործողությունները այս ընթացքում եղել են շատ բաց, թափանցիկ և որևէ կերպ չեն հուշում, որ մեր ոճը, մեր գործելաոճը շարունակվելու է և պետք չէ ևս սպասել նոր նստաշրջանի կամ ևս 3 ամսվա, որպեսի հասկանան, որ ասենք բոյկոտը շարունակվելու է և միստեր չեն կայանալու, հիմա ստիպված պետք է առաջնորդվի կառավարությունը նույն օրենքի 23-րդ հոդվածով, ըստ որի ավականու անդամների կողմից ավականու նիստի իրավազորությունը չապահովելու պատճառով 6 ամիս անընդմեջ ավականու նիստ չլինելու դեպքում կառավարությունը նշանակում է ավականու արտահերթ ընտրություններ։ Այս պարագայում արդեն սահմանված չէ թույլատրելի կամ չթույլատրելի ինչ-որ պայմաններ, այսինքն չի ասում կարող է լուծարել կամ կարող է նշանակել, այսինքն օրենքի կետը միանշանակ ասում է, որ կառավարությունը նշանակում է նոր ընտրություններ։ Հիմա եթե Վանաձորի այս վիճակը ձեռնտու է հենց իշխող կուսակցությանը և որևէ քայլ չեն պատրաստվում անեն այս վիճակը լուծելու համար, այդ ևս 3 ամիսը անցնելու է ամեն դեպքում։ Պարզապես մեր դիմումի իմաստը նրանում էր, որ իրենք ավելի շատ հենվեն տրամաբանության վրա և իրավիճակին լուծում տան օգտագործելով օրենքով սահմանված լծակները, ինչը և մենք չենք տեսել հենց կառավարության պատասխանի մեջ։ Պարոն Մարուկյան, փաստորեն ես ճիշտ եմ հասկանում, դուք մինչև սեպտեմբեր կձգեք նորից, կշարունակեք բոյկոտել, իսկ նորից… Չէ, սեպտեմբեր չէ, որովհետև երկրորդ առաջին նստաշրջանը տարվա մեջ սկսվում է, ինչպես նշեցի, ոչ, ի նկատի է ունեցվում 6 ամիս ժամկետը հենց ընտրություններից հետո, այսինքն եթե համարում ենք հոկտեմբերի 10-ը ընտրության օր, 6 ամիս ժամկետ հաշվարվում է այդ ժամկետից սկսած, և դա չի պայմանավորվում մեկ նստաշրջանով կամ 2 նստաշրջանով, պարզապես ֆիքսված է օրենքում 6 ամիս ժամկետ, եթե 6 ամիս շարունակ նիստ չի գումարվում իրավազորությունը չապահովելու հիմքում։
Տեսեք, շաբաթօրը Մամիկոն Ասլանյանը մեզ հետ զրույցում ասել է, որ ձեր պահանջը անհիմն է, և այսպիսի մի մեկնաբանություն է արել, թույլ տվեք ընթերցեմ հենց իր խոսքը, որ հենց հիմա էլ զբաղված ենք ձյան մաքրման աշխատանքներով, այնպես որ իրենք իրենց գործի անունը դրել են բոյկոտ, թող դնեն, ես իրենցով այլևս չեմ հետաքրքրվում, չեմ զբաղվում, իրենք իրենց գործն ունեն, ես անում եմ իմ գործը, առանց ավական ու համաձայնության ես իմ գործերը անում եմ, ինչ որ կարելի անել առանց ավական ու համաձայնության։ Պաստորեն, դե ինչ է համարում են, որ ավականու ինստիտուտը անիմաստ ինստիտուտ է, կարելի է նախաձեռնել ևս մեկ սահմանադրական բարեփոխումների ինչ-որ նախագիծ, որով կվերացի ավականու ինստիտուտը ընդհանրապես, իսկ ինչ վերաբերվում է ձյունը մաքրելուն կամ աղբը հավաքելուն կամ չգիտեմ այլ ծառայություններ թիմի կողմից, որոնք մատուցվում են, դա պարզապես այն ծառայություններն են, որոնք ամեն դեպքում պետք է մատուցվեն, և չի կարելի ձյունը մաքրելը կապել ավականու ինստիտուտի հետ որևէ կերպ։ Հետևաբար թիմի կողմից իրականացվող ծառայությունները եւ այն լիազորությունները, որի շրջանակում իներցիայի ուժով, այսպես ասենք, աշխատում է Վանաձորի քաղաքապետարանը, դա չի կարելի պայմանավորել, ասենք, ավականու նիստի կայանալ չկայանելու կամ բոյկոտը բերել դնել նույն արտության մեջ։ Բոյկոտը քաղաքական գործընթացի մաս է, իսկ այն ինչի մասին որ խոսել է պարոն Ասլանյանը, դա ընդհանրապես կառավարման կառավարչական ընթացի գործունեության մասին է խոսքը։ Հետևաբար մենք չենք դիմել Մամիկոն Ասլանյանին, մենք դիմել ենք կառավարության և ստացել ենք կառավարության պատասխանը առ այն, թե ինչ է պատրաստվում անել կառավարությունը Վանաձորում ստեղծված իրավիճակի մասին։ Պարոն Մարոյան, այս ամենի արդյունքում չի տուժում արդյոք այն Վանաձորցին հենց, այսինքն այն իմաստով, որ բնակիչները ինչ որ հարցեր եթե ունենան ավականու հետ պարզելու, չգիտեն ուր դիմեն, ինչպես դիմեն։ Խնդիրը կարում է նրանում, որ մենք պարբերաբար կապի մեջ ենք թե ընտրողների հետ, թե մեր սովորական քաղաքացիների հետ, անկախ նրանից նրանք մեզ ընտրել են, թե չեն ընտրել, և մենք դեռևս չենք տեսել մի, այսպես ասենք, էլի ոչ հանրապետական կամ հանրապետականի հետ շարունչվող չասոցացվող մարդու, որը մեզ հորդորի գնալ նիստերի, այսինքն նմանատիպ հորդորներ մենք լսում ենք միայն հանրապետականի մերձ շրջակայքից, որոնք փորձում են քաղաքի նույն կերպ, ասենք, ձյան մաքրումը կամ աղբահանությունը կապել ավականու նիստի հետ, բայց բոլորն են հասկանում, որ դրանք իրար հետ բացարձակ կապ չունեցող խնդիրներ են, և այն մարդիկ, ովքեր որ մեր որտեգրած ճանապարհի հավանություն են տալիս մեր որտեգրած ճանապարհին, այդ մարդիկ ասում են, որ շարունակեք ձեր գործելաոճը և որևէ պարագայում չթուլացնեք ձեր դիրքերը, որովհետև մենք 17 տարի տեղյակ չենք եղել ավականու նիստերից կամ ինչ-որ որոշումներից, որոնք որ կայացվել են, և կարող ենք դիմանալ ևս մի քանի ամիս, այտենց խնդիր որպես այդպիսին ավականու միջոցով լուծվող և չլուծվող։ Այս պահին մեր կոնկրետ հասարակության մեջ չկա, որ ասենք այ գնացեք նիստի, քանի որ այս հարցը մնացել է առանց լուծման։ Այսինքն կարելի ասել, որ դուք այս պահին, քանի որ այսպիսի ստեղծված իրավիճակ է, ևս չեք դադարել կատարել, այսպես ասենք, քաղաքապետի գործառույթները, այսինքն դուք ձեր թիմով շարունակում եք աշխատել այնպես, ինչպես որ աշխատեիք։ Ոչ թե քաղաքապետի գործառույթները, այլ հենց ավականու գործառույթները, որովհետև ավականու գործառույթների մեջ ընդամենը մի մասն է կազմում նիստերին մասնակցությունը, իսկ պարբերաբար հանդիպումները քաղաքացիների հետ, տարբեր խնդիրների բարձրացումը, թեկուզ գրավոր տարբեր ատյանների մոտ, կապը հենց թաղամասերում այցելությունների կամ ենթակայության հիմնարկների, դուք երևի տեղյակ եք, որ տվա վերջին մենք այդ այցելություններն անում էինք կամ այնքան հիմնարկներ, և ուղակի կապը և ինֆորմացիայի փոխանակումը միշտ էլ կա, այսինքն մենք մեր քայլերը չենք պայմանավորում ինչ-որ այլ հանգամանքներով, դա զուտ մեր ունեցած կապի, ստացած տեղեկության և համատեղ կայացված որոշումների արդյունք է, այսինքն ընտրողի հետ պարբերաբար կապը պահելով։ Պարոն Մարոյան, այսօր, երբ Հայաստանը պատրաստվում է առաջիկա խորհրդարանական ընտրություններին, Վանաձորի դեպքը, հա, այսպես ասենք, ամենայս ակնառուն է, որ պարբերաբար օրինակ է բերվում քաղաքական գործիչների, դաշինքների, կուսակցությունների, ներկայացուցիչների հետ խոսելիս։ Դուք ձեզ համար ինչ-որ դասեր քաղեցիք այս թիմ ընտրություններից ձեր կուսակցության ներսում, հիմա ասենք, լավ, երկ դաշինքի ներսում է արդեն ձեր կուսակցությունը, որպիսի խուսափեք հետագայում նմանատիպ խնդիրներից, այսինքն դուք ունեք արդեն ինչ-որ մեխանիզմ, թե ինչպես պետք է պայքարել, եթե հանկարծ բախվենք այսպես իրավիճակին նորից։ Դասեր քաղելու առումով, նայեք, մենք այս համագործակցությունը, որը ձևավորվել էր Վանաձորում, դրան դաշինք ասել իհարկե չի կարելի, որովհետև դա համագործակցության հուշագիր է եղել ընդդիմադիր ձայների մոբիլիզացիայի կամ միատեղման համար,
Իսկ հիմա այն process-ները, որ գնում են նախ ընտրական շրջանում, այսինքն մինչև ընտրությունները դաշինքների ձևավորման համար, դրանք բավականին երկար ժամանակ են տալիս, որպեսզի տարբեր թիմեր, տարբեր կուսակցություններ, տարբեր ուժեր իրար հետ համագործակցելով և իրար հետ քննարկելով գաղափարական միասնություն ունենան և հետագայում գործողություններն ավելի պլանավորված և ավելի կանխատեսելի լինեն։ Այսինքն մենք տեղում իրավիճակային լուծում ենք փորձել տանք, մենք այդ իրավիճակում փորձել ենք ընդդիմադիր ձայները մոբիլիզացնել, բայց բնականաբար ստացվել է այն, ինչ որ ստացվել է, որովհետև կուսակցական մակարդակում կայացված որոշումները և հենց այն անձինք, ովքեր պետք է այդ որոշումներն իրականացնեն, որոշակի խզում է առաջացել։ Հիմա մենք այսօր դասեր քաղելու իմաստով, եթե նայենք, բնականաբար մենք մինչև ընտրություններն էլ հայտարարում էինք, որ որպեսզի այդ ձայները չփոշիացվեն, լինեն կանխատեսելի և նմանատիպ մոբիլիզացիայի կամ միավորման կոչ մենք այն ժամանակ էլ ենք արել։ Բայց գործընթացները գնացին այդ ճանապարհով և հիմա արդեն այս նախընտրական շրջանում տեղի ունեցող գործընթացները հիմնականում իհարկե օգտագործում են այն փորձը, որը որ ձեռք է բերվել այն ընտրությունները, որովհետև այս թիմ ընտրությունները Վանաձորի և Գյումրու նախատիպն էին կամ փոքր մոդելն էին ազգային ժողովի այս ընտրությունների, որովհետև մենք տեսնում ենք, թե հանրապետական կուսակցությունը կուսակցականացնելով և քաղաքականացնելով ընտրությունները, ինչպես է տեղերում բերում ընտրաշաղ կազմակերպում շատ անձնավորված, շատ ոչ կուսակցական և չգիտեմ, ոչ քաղաքական ընկալումներով։ Ձեզ համար դուք պարզեցիք, վերջո ինչ տեղի ունեցավ, այսինքն դու գիտեք ինչի տեղի ունեցավ, դուք ինքներդ։ Մենք վաղուց գիտենք ինչ է տեղի ունեցել, բայց քանի որ կուսակցական մակարդակով մենք ունենք դեռևս շարունակվող համատեղ գործողություն, այսինքն մեր նախորդ կոչերին բոյկոտի միացել են երկու կուսակցությունները, այսինքն դեռ համագործակցության շրջանակներում եք դուք գտնվում, այսպես ասած, այսինքն դուք դեռ համագործակցության շրջանակներում եք, դրա համար ինչ որ փաղագծեր դեռ չի բացվել։ Համագործակցության շրջանակները հենց կուսակցությունների մակարդակով չի եղել այնպես, որ մենք որևէ գործողություն նախաձեռնենք և երկու ուժերի կողմից դա չսատարվի, հետևաբար մենք որևէ պատճառ չունենք պնդելու, որ դա եղել է կուսակցության մակարդակում որոշում, այսինքն դա անձնավորված, այսինքն էլի անձերի մակարդակում տեղի ունեցած որոշում է եղել, որը որ կուսակցության ընդհանուր որդեգրած կոնկրետ Վանաձորի դեպքում ճանապարհի հետ առնչություն չի ունեցել։ Շնորհակալություն Արոն Մարուկյան հարցազրույցի համար, ես հիշեցնեմ, որ զրուցում էինք Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ Գրիստ Մարուկյանի հետ, շարունակենք ծրագիրը։